Կատարողական վարույթի մասին օրենքը ուժի մեջ է մտնում 2026 թվականի հունվարի 1-ից։ Արդյոք նոր կարգավորումները կբարձրացնեն հարկադիր կատարման արդյունավետությունը եւ կապահովեն քաղաքացիների իրավունքների ավելի լավ պաշտպանություն։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայության եւ փաստաբանական համայնքի տեսակետները Օֆելիա Արսենյանի պատրաստած ռեպորտաժում։ Կատարողական վարույթի մասին օրենքը փոխարինելու է գործող դատական ակտերի հարկադիր կատարման մասին 1998 թվականի մայիսի 5-ի օրենքին եւ բերելու է զգալի փոփոխություններ կատարողական վարույթի իրականացման գործընթացում։ Գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Գոհար Մկրտչյանի խոսքով փոփոխությունների նպատակն է կատարողական վարույթը ավելի արագ, թվայնացված դարձնելը, ինչպես նաեւ քաղաքացիների իրավունքների պաշտպանության ապահովումը։ Իհարկե հիմնական սկզբունքները պահպանվել են դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքի, սակայն ներդրվել է բազմաթիվ նոր ինստիտուտներ։ Կուզեմ առանձնացնել մի քանիսը դրանցից։ Առաջնահերթ նոր օրենքով սահմանվել է կատարողական վարույթի իրավական բնույթը։ Նշվել է, որ կատարողական վարույթը վարչական վարույթի հատուկ տեսակ է։ Ըստ այդմ սահմանվել են նոր կանոններ, գործավարության կանոններ եւ process-ը ընթացակարգը դարձել է ավելի վերահսկելի։ Երկրորդ ուղղությունը կարելի է նշել թվայնացումը։ Օրենքով կարգավորվել են թվային գործիքների կիրառումը, ճիշտ է թվային գործիքները տարիներ շարունակ ծառայություն կիրառվել է, սակայն դրա իրավական կարգավորումները չեն եղել։ Ուստի նոր օրենքով փորձել ենք նաև դրա իրավական կարգավորումները տալ։ Երրորդ ուղղություն կարող եմ նշել, որ ներդրվել են նոր գործիքներ, որոնք հնարավորություն կտան եւ դրամական կատարողական վարույթները եւ ոչ դրամային կատարողական վարույթները իրագործել ավելի արագ եւ օպերատիվ։ Նշված փոփոխությունները որպես հարկադրանքի լրացուցիչ միջոցներ չեն ներառվելու։ Դրանց նպատակն է դրդել քաղաքացիներին կամավորության սկզբունքով կատարել դատական ակտերը եւ խուսափել հավելյալ ֆինանսական միջոցներ ծախսելուց։ Կանոնակարգվել է հարկադիր աճուրդին վերաբերող ընթացակարգերը եւ դրանում մենք առաջնորդվել ենք այն դատական պրակտիկայով, որը տարիներ շարունակ ձևավորվել է աճուրդների վիճարկման ժամանակ։ Հիմք ենք ընդունել նաև վճռաբեկ դատարանի նախադեպերը եւ այսօր կարելի ասել, որ սահմանել ենք այնպիսի կառուցակարգեր, որ ապահովում է մի կողմից եւ պարտապանի եւ պահանջատիրոջ իրավունքները, մյուս կողմից նաեւ պոտենցիալ գնորդների կամ մասնակիցների իրավունքները։ Հինգերորդ ուղղություն նշեմ, որ ամբողջությամբ վերանայվել է կատարողական ծախսերի ինստիտուտը, ներդրվել են նոր մեխանիզմներ, որոնք ապահովելու են մոտիվացնելու են քաղաքացուն ավելի արագ կատարեն իրենց առջև դրված պարտավորությունները։ Փաստաբանական համայնքի համար փոփոխությունները եւս սպասելի էին։ Արմեն Մելքումյանը օրենքի ընդունումը մեծ դրական քայլ է համարում վստահորդների շահերի պաշտպանության տեսանկյունից։ Ըստ էության նպատակն է այն արդիականացնել են կատարողական համակարգը, վարույթները եւ ի վերջո բարձրացնել տարիներ շարունակ կուտակված այդ խնդիրները, այս ոլորտին առնչվող, ինչպես նաեւ բխում է նաեւ եվրոպական մարդու իրավունքների եվրոպական դատարանի պահանջներին, որտեղ մենք գիտենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանը արձանագրել է, որ դատական ակտերը պետք է կատարածվեն, այսինքն պետք է կատարվեն, իսկ քան դեռ չեն կատարվել դատական ակտերը, այն գնահատում է, որ անձի արդար դատաքննության իրավունքը համարվում է խախտված։ Հենց այս պահանջների ամբողջությամբ ըստ էության մենք տեսնում ենք, որ միգուցե մեր գնահատմամբ, նախագծի ընթերցմամբ մենք հասկանում ենք, որ հենց կոչված է հենց այս հարցերը լուծելու։ Ի թիվս այլնի սահմանվում է կատարողական վճարների նոր համակարգ, ներառյալ կայուն գումարներ եւ տոկոսային սանդղակներ կախված գումարի չափից եւ կատարման ժամկետներից։ Օրինակ 100,000 դրամ եւ ավելի գումարներով կատարողական վարույթի հարուցումից հետո 2 շաբաթվա ընթացքում վճարման դեպքում կիրառվում է 2% դրույքաչափ, իսկ ավելի ուշ վճարման դեպքում 4%։ Նոր օրենքով կատարողական վճարների համակարգի հիմնական նպատակն է պարտապանի խրախուսելու, որպեսզի օր առաջ կատարի իր առջև դրված պարտավորությունը։ Տրամաբանությունը շատ մատչելի է։ Այսինքն ինչքան շուտ կատարեք ձեր առջև դրված պարտավորությունը, այդքան կատարողական վճարները կլինեն ավելի քիչ։ Թափանցիկության առումով դա եւս արդյունավետություն է, որովհետեւ հենց վարույթը հարուցելուց պարտապանը ինքը գիտի, թե իրեն ինչ է սպասվում ավելի շուտ կատարելու ժամանակ եւ ինչքան վճարելու, եթե պարտավորությունը կատարի, օրինակ 2 շաբաթում կամ 4 շաբաթում։ Կարելի է առանձնացնել մի քանի գործոն։ Առաջինը կախված է վճարը պարտավորության չափից
Երկրորդը կատարման ժամկետներից եւ օրենսդիրը սահմանել է հստակ դրույքաչափեր կատարողական վճարների վերաբերյալ։ Սա կարևոր է նաեւ համակարգային տեսանկյունից, քանի որ պարտապանի կողմից կամավոր կատարմանը խրախուսելով հարկադիր կատարողը ինքը չի գործադրի լրացուցիչ հարկադրանքի միջոցներ, ըստ այդմ օրինակ կզբաղվի ավելի բարդ կատարողական վարույթներով։ Նոր օրենքը նախատեսում է կատարողական վաղեմության ժամկետի վերականգնման համար դատարան դիմելու հնարավորություն, ինչպես նաև սահմանում է անցումային դրույթներ, որոնք թույլ են տալիս վերսկսել նույնիսկ 1998 թվականի օրենքով ավարտված կատարողական վարույթները։ Ըստ էության ինչ հարց է լուծում, ավելի պրակտիկ խոսենք, տեսեք եղել են օրինակ 2000-ական թվականին կամ 2000 պայմանական ասենք 2006 թվականին ավարտված կատարողական վարույթ, որտեղ ըստ էության վարույթը ավարտվել է պարտապանի գույքի չհայտնաբերելու կամ գույք չունենալու հետևանքով, այնուհետև տարիներ շարունակ հասկանում ենք, որ նույն պարտապանը ըստ էության ձեռք է բերել գույք կամ ունի կամ որպես այդպեսին նորացրել է կամ թարմացրել է իր գույքը եւ այլն, ձեռք է բերել նոր գույք, հենց այս կատարողական վարույթները անկատար են մնաց, այսինքն այստեղ հնարավորություն է անձեռվում մեր վստահորդներին դիմելու իր փաստաբանների միջոցով վերսկսելու այդ կատարողական վարույթները եւ որպես այդպեսին չկատարված պարտավորությունները այս առումով ստիպելու, որպեսզի պարտապանը կատարի նաև այս առումով իր պարտավորությունները։ Ըստ անցումային դրույթների նոր օրենքը կիրառվելու է միայն օրենքն ուժի մեջ մտնելուց հետո ներկայացված հարկադիր կատարման դիմումների հիման վրա հարուցված կատարողական վարույթների նկատմամբ, իսկ ավելի վաղ հարուցված վարույթների նկատմամբ շարունակելու է կիրառվել 1998 թվականին ընդունված դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքը։ Անցումային դրույթները շատ կարևոր է, որպեսզի չխաթարվեն արդեն իսկ գործող, արդեն իսկ ընթացքի մեջ մտնող վարույթների ընթացքը։ Ներկայումս ծառայությունը նախապատրաստական փուլում մշակում է կազմակերպչական եւ տեխնիկական լուծումներ, որպեսզի երկու օրենքները զուգահեռ գործեն։ Դա պայմանավորված կլինի ներքին շրջաբերականներով կամ նոր թվային գործիքների կիրառմամբ, սակայն նպատակը մեկն է, որպեսզի կատարողական վարույթները գործեն այն օրենքով, որով իրենք հարուցվել են։ Մարտահրավերներ լինելու են բազմաթիվ, սակայն բոլորը ժամանակավոր են, որովհետև վաղ թե ուշ այդ վարույթների ընթացքը լուծվելու է։ Կատարողական վարույթի մասնակիցների լայն իրավունքներ են սահմանվում։ Մասնակիցները կարող են ծանոթանալ վարույթի նյութերին, մասնակցել կատարողական գործողություններին, ներկայացնել միջնորդություններ եւ բողոքարկել հարկադիր կատարողի որոշումները։ Միևնույն ժամանակ օրենքը մանրամասն կարգավորում է ներկայացուցչի լիազորությունները։ Փաստաբանը ըստ էության այստեղ շատ անելիքներ ունի, բավականին դրական փոփոխություններ, որտեղ ըստ էության նոր ապացույցների բաշխման հնարավորություն է ընձեռվում, այս վարույթների շրջանակներում նոր ապացույցներ ներկայացնելու առումով, այսինքն ստեղծության пассив դիրքը փաստաբանի ստեղծության այս բանին կիրառելի չի, այսինքն փաստաբանը առավել քան այս առումով շատ անելիքներ ունի եւ տեսեք նաեւ պրակտիկայում ինչ հարցեր են ստեղ ըստ էության լուծվում մեր տեսանկյունից, ինչպես որ մենք ենք հասկանում, օրինակ 6-րդ հոդվածը այս կատարողական վարույթի մասին օրենքի հնարավորություն է տալիս հարկադիր կատարողին ներգրավել երրորդ անձանց կատարողական վարույթին իհարկե նրանց դիմումի համաձայն, ինչպես նաև ինքն է որոշում, օրինակ այս վարույթի շրջանակներում այլ անձանց ներգրավելու հարցում։ Քաղաքացիների համար հաճախ են խնդիրներ առաջացրել դեպքերը, երբ այս կամ այն պետական մարմինը չի կատարել գործողությունը, նշելով, որ կատարողական վարույթում իրեն վերաբերելի կետ չկա։ Մենք ունեցել ենք պրակտիկան այդպես դեպքեր, երբ որ սեփականության իրավունք անձի վերականգնվել է դատական ակտով, բայց ներկայացվել է, որպեսզի այդ իրավունքը գրանցվի կադաստրում, կադաստրը մերժել է, ասելով, որ այդ դատական ակտում որպես այդպեսին պարտավորություն, որ ինձ վրա դրված պարտավորություն գրանցելու այս սեփականության իրավունքը չկա, կամ նույնը ասենք մեքենայի առումով, նույնը ասել է, օրինակ ճանապարհային ոստիկանություն, որը ըստ էության նաև մերժել է գրանցումը, ասելով, որ մեքենայի գրանցումը ասելով, որ հենց այդ դատական ակտում չկա իմ նկատմամբ պարտավորեցնելու որևիցե պահանջ, ըստ էության կարող է լուծվել մեր ասած այս բարձրացված խնդիրը, որտեղ նույն հարկադիր կատարողը այս կատարողական վարույթում կարող է ներգրավել հենց կադաստրի պետական կոմիտեին, ինչպես նաև
օրինակ, ասենք ինչպես նշեցի, մեքենայի նկատմամբ իրավունքի, սեփականության իրավունքի գրանցումը նաև ճանապարհային ոստիկանությանը։ Օրենքը մեծ ուշադրություն է դարձնում էլեկտրոնայնացմանը, նախատեսելով անձնական գրասենյակի հարթակ, էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն, հարկադիր կատարման դիմումների էլեկտրոնային ներկայացում։ Այս փոփոխությունը, սակայն, միայն տեխնիկական նպատակ չի հետապնդում։ Օրենքով թվայնացման կառուցակարգերի սահմանման կարգավորման նպատակը եղել է մի քանիսը։ Առաջին կատարողական գործողությունների, կայացվող որոշումների ժամկետների կրճատում, երկրորդը առավել օպերատիվ դարձնել այդ ամբողջ գործընթացը, երրորդը ապահովել փոխգործակցություն քաղաքացի, հարկադիր կատարող եւ դատարանների միջև։ Պետք է նշել, որ տարիների ընթացքում ծառայությունում բազմաթիվ թվային գործիքներ է կիրառվել։ Նոր օրենքի շրջանակներում սահմանվել են նաև կանոններ անձնական գրասենյակ հարթակի վերաբերյալ, արդիականացվել է անձնական գրասենյակի հնարավորությունները եւ այսօր անձնական գրասենյակը ծառայելու է ոչ միայն ուղղակի տեղեկատվական բնույթ կրող հարթակ, այլ դրա միջոցով քաղաքացիները ծանոթվելու են իրենց վերաբերյալ հարուցված կատարողական վարույթների վերաբերյալ, կայացվող որոշումների վերաբերյալ եւ այդ ծանոթումը օրենսդիրի տրամաբանությամբ համարվելու է պատշաճ ծանոթում։ Ներկայումս պահանջատերը իր պահանջը ներկայացնում է կատարողական թերթի միջոցով, որը տրամադրվում է դատարանի կողմից։ Նոր օրենքով վերացվում է նաև կատարողական թերթի տրամադրման ինստիտուտը։ Քաղաքացին իր պահանջը ներկայացնելու է ոչ թե արդեն դատարանին, այլ անմիջապես հարկադիր կատարողին, ներկայացնելով հարկադիր կատարման դիմում, գցելով դատական ակտը։ Սակայն բոլորս էլ հասկանում ենք, որ առանց թվային լուծումների հնարավոր չէ այս քանակը այսպես թղթային բերել եւ ներկայացնել հարկադիր կատարման ծառայություն։ Այսպիսով հայցվորը հնարավորություն ունի վերջնական դատական ակտը ստանալիս ներկայացնել անմիջապես հարկադիր կատարման, օգտագործելով վարչական դատավարության, քաղաքացիական դատավարության հարթակները։ Այսինքն ուղղակի մեկ հպումով հնարավորություն ունի այդ դատական ակտը ուղարկել հարկադիր կատարման։ Դրա համար իհարկե ժամկետներ է հարկավոր եւ հատկապես այդ համակարգերը իրար հետ համակցելու, ինտեգրելու համար։ Նախնական տարբերակում որպես վերջնաժամկետ նշվում էր 2026 թվականի մարտի 1-ը, հետո նախարարության հետ քննարկումների արդյունքում այն երկարաձգվեց մինչև 2026 թվականի սեպտեմբերի 1-ը առավել արդյունավետ կիրառության համար։ Օրենքը սահմանում է նաև բացարկի հարցադրման հնարավորություն, ապացուցման պարտականության բաշխում կատարողական վարույթի մասնակիցների միջև։ Մեծածավալ առումով ավելացել են կողմերի իրավունքները եւ պարտականությունները, այստեղ ապացույցներ նոր ապացույցներ ներկայացնելու հարցում, այստեղ որոշակի այլ իրավունքներից օգտվելու, ելի ասում եմ հարկադիր կատարող կողմից այլ անձանց կատարողական վարույթում ներգրավելու հարցում, այսինքն որպես այդպիսին բավականին լայնածավալ մեծ իրավունքներ եւ պարտականություններ են կողմերի համար սահմանվել, կատարողական վարույթը որպես ամբողջական մի գործընթաց ինքնին այս օրենքով բավականին կարեւորվել է եւ սահմանվել է առավել մանրամասն այդ վարույթը իրականացնելու հնարավորություններ։ Ներկայացված օրենքի առավելությունների եւ բարելավման ուղղությունների մասին մասնագետի խոսքով դեռևս վաղ է խոսել։ Իրավակիրառ պրակտիկան լավագույնս ցույց կտա, թե ինչի կարիք ունեն համակարգը եւ քաղաքացիները։